Հայկական դուք ասում եք շուտով այդ օրենքը ընդունվի նորը ձեր ասած ազգային ժողովը։ Այդ շուտովը մարդիկ ասում են տարի ու կեսը ինչ որտեղ մենք այն ժամանակ համաձայնվեցինք ինչ պատճառաբան, երբ որ դուք ասիք դե երկրում գործազրկություն կա, եկեք այն աշխան պարզացնենք, որ ով ոնց ուզում է քշի, ինչ որտեղ համաձայնվեցին մարդիկ, բայց հետո պարզվեց, որ գործազրկությունը ճիշտ է կա երկրում, բայց գոնե վարորդների մասով գործազրկություն չկա, այսօր քաղաքում մենակ տաքսի սերվիսներում 4000 վարորդի թափուր աշխատատեղ կա, հետևաբար այդ բաց թերևի վիճակը գործազրկության հարց չի լուծում, իսկ այս տարի ու կեսա որ օրենք չի աշխատում, անհավասար դաշտի պատճառով որ մարդիկ չեն հասցնում փող աշխատել, ուրեմն վարկերի տակ են թե մեկ մեքենա վերջրած անհատը, թե 50 մեքենա վերջրած ասենք տաքսի սերվիսը, չեն կարողանում այդ վարկերը փակել, դրա համար մարդիկ ասում են լավ ընկեր, մենք էլ տեսեք մի տարի քանի ամիս սպասել ենք, բայց էլ տեղ չկա, արդեն բանկը գալիս ասում է վար չես կարում ուտես, տունը զալոգա, դրանց պիտի տանք, դրա համար ենք ասում ինչ պատճառը որն է, որ ուժի մեջ եղած այսօրվա օրենքը չի գործում, ոչ մի համար անհասկանալի է, ինչի որից է մեկը ինչի չի կարողանում իր վարկը փակի, արգելել ենք իրեն աշխատել, սպասեք մի հատ ես հարցս վերջացնեմ, որից է մեկին արգելել ենք աշխատել, այսօր ինչի արտասովոր թվում հենց ձեր համար մեկը, որ մարդը ընդամենը մարդիկ ընդամենը խնդրում են ուժի մեջ եղած օրենքը, որ կիրառվի, արդեն այս երկրում օրենք կիրառել, խնդրել օրենք կիրառելը դա արտասովոր է, օրենքը ուրիշ բան չեն ուզում, գրած օրենքը աշխատացրեք, նույնիսկ հետևացրեք, եթե դու գտնում եք այդ բուրսնումը հանեք կառավարության կարգովը կես ժամում կարան հանեք, մենակ օրենք աշխատացրեք, այսօր դա արդեն Հայաստանում արդա օրենք աշխատացնել արտասովոր է, ես իմ կարծիքով պատճառը որն է, ես մի հատ ասեմ, հետո դուք ձերեք ասեք, քանի որ նույնիսկ այսօր լավ քայլը երբ որ կառավարությունը անում է, ես տենց եմ նկատել, քանի որ ժողովրդի կողմի ժողովուրդը վստահություն պատասխան, նույնիսկ լավ քայլ անելու դեպքում մարդիկ էլի չեն հավատում եւ գտնվում են որոշ խմբեր, որ բողոքում են, այսօր կառավարությունը ոնց որ ասում ախպեր, ոչ մի բանից հետ չտան, ոչ մի բան թերդուս դզելու նպատակով, այնքան որ հանկարծ կարող է մի տեղից մի բան ծելի, այդ ծելածից եսի միշտ դառնա, այդ մի փոքր, դրա համար ասում եմ ոչ մի բանից հետ չտան, բայց այդտեղ հաստատ ոլորտը կարգավորելու հարց է, այս մարդիկ ուրիշ բան չեն ուզում, ասում են օրենքը աշխատացրեք, բարի եղեք, դա եւ պասաժիրին ա ձեր տալի, եւ անհատ վարորդի, եւ տաքսի, մեծ տաքսիստերի, այսինքն ոլորտի բոլոր մասնակիցների, всё այդ անդամենը, ուրիշ բան չկա, եւ մի ասեք մեզ երկու ամիս սպասեք, հոկտեմբերին, բարի եղեք, մեր շաբաթվա ընթացքում որոշում ընդունեք եւ պատասխանեք։